հասարակությունը եթե խնդիր ունի, թատրոնն էլ խնդիր կունենա։ Եթե հասարակությունը խնդիր չունի, թատրոնը ի՞նչ խնդիր պիտի ունենա։ Խաղացանկ է գտնի, կանի կապացուցի, կգան ներկայացում կնայեն։ Հասարակությունը խնդիրներ ունի։ Այսպիսի հասարակությունը ավելի լավ թատրոն ունենալ չի էլ կարող։ Սա իրեն շատ էլ է։ 2011 թվականին թատրոնը խաղացել է 31 անուն ներկայացում, 405 ներկայացում, 72,000 հանդիսատես։ Թատրոնը լավ է աշխատել, թե վատ է աշխատել։ Մենք մեր գործը անում ենք, հասկանում եք, մենք անում ենք մեր գործը, բայց ինձ համար, որպես քաղաքացի, որպես հայ, եթե ինձ հարցնեք, ես որ մեր թատրոնը մայրաքաղաքային թատրոն է։ Հարցրեք, քանի ներկայացում եք այդ 7-405 ներկայացումից խաղացել շրջաններում, ես կասեմ ոչ մի։ Երազում եմ, որ գոնե վերադառնան խորհրդային տարիների թատրոն դպրոց մանկապարտեզ կապը։